Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալ ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի ուրոլոգիական բաժանմունքի բժիշկ, ուրոլոգ և Երևանի պետական բժշկական համալսարանի ուրոլոգիայի ամբիոնի դասախոս Համլետ Դվոյանին։ Բարև ձեզ, պարոն Դվոյան, շնորհակալ ենք ձեր այդ խիտ գրաֆիկի ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Դվոյան, ուզում ենք խոսենք առաջին հերթին ուրոլոգիական հիվանդությունների մասին, հատկապես ինչու հենց այսօր այդ մասին առավել կարևոր է խոսել, որովհետև մենք գիտենք, որ Հայաստանի Հանրապետությունում, ինչպես ամբողջ աշխարհում, Հայաստանի Հանրապետությունն էլ պայքարում է անտեսանելի թշնամու կորոնավիրուսի դեմ։ Ինչ խնդիրների առաջ կարող են կանգնել ուրոլոգիական հիվանդություններ ունեցող մեր քաղաքացիները, բախվելով այդ անտեսանելի չարիքի կորոնավիրուսի հետ։ Շնորհակալություն։ Նման դեպ բոլորիս հայտնի է, որ չորրորդ, այսպես կոչված համաճարակի չորրորդ ստադիայի բռնկումի մեջ ենք գտնվում, և դա բավական խնդրահարույց է ամբողջ և աշխարհում, և կոնկրետ մեր երկրում։ Եվ հաշվի առնելով այն խնդիրները, որոնք որ կան բժշկության մեջ, այսինքն այն հիվանդությունները, որոնք որ տարածված են անկախ կորոնավիրուսի առկայությունից, թե ոչ, միևնույն է, այդ պրոցեսները ընթանում են, և վիրուսի այս բռնկումը համաճարակի ևս բարդացնում է ընթացքը հիվանդությունների, սկսած և միզային ինֆեկցիայի տարածվածության աշջյանից, և միզակարային հիվանդության, միզուղիների ուռուսկները, որոնք որ բավականին տարածված են և ստատիստիկորեն գնալով ավելի երիտասարդանում են, և պատկերացրեք այդ պացիենտները, որոնք ևս ունեն բարդ խնդիրներ լուծելու, խնդիրը միաժամանակ բարդանում է, որ առկա է նաև համաճարակի խնդիրը, որը բարդացնում է ցանկացած հիվանդություն, որը որ ունեն պացիենտները, թե քրոնիկ, թե սուր արտահայտությունների ժամանակ, և կարող են բավական լուրջ պրոբլեմների առաջ կանգնացնել, և զուգահեռ հիմնական հիվանդությունը ավելի բարդացնելով հիվանդի կյանքի հետ կապված խնդիրներ առաջանան, և պացիենտներին երբեմն կորցնել հիմնական հիվանդության բարդությունների արդյունքում, որը զարգացել է զուգահեռ կորոնա հիվանդության վարակվելով։ Եվ դրանցից կուզենայի նշել հատկապես միզային ինֆեկցիաները, որոնք որ բավական տարածված և հաճախ հանդիպող խնդիրներն են զուգահեռ ընթացող հիվանդությունների ժամանակ, դա կլինի միզուղիների ուռուցքային հիվանդությունների հետ զուգահեռ կարող են ընթանալ, նաև միզակարային հիվանդության ժամանակ որպես բարդություն, օբստրուկցիաներով արտահայտված, բարձր ջերմությունով, դող սարսուռով, ընդհանուր թուլությունով և բարդանալ այդ երևույթներով զուգահեռ, եթե պատկերացնենք նման խնդիր ունեցող պացիենտը նաև վարակվում է կորոնա հիվանդությամբ, վիրուսային ախտահարվում է, տվյալ դեպքում հիմնական հիվանդությունը ավելի ծանր բնականաբար կարող է ընթանալ, և այստեղ շատ կարևոր է ժամանակին կարողանանք տարբերակի ճախտորոշում նաև իրականացնել պացիենտներին օգնություն ցուցաբերելու ժամանակ, բուժման էտապը սկսելուց գոնե ունենալ այն առաջնային վիճակը, որը որ ունեցել է տվյալ պացիենտը, և կարողանալ բացի թոքային խնդիրները, ենթադրենք թոքաբորբը բուժելով, հիմնական հիվանդությունը հասկանալ և փորձել հիմնական հիվանդության դեմ պայքարել, որովհետև սկզբունքային նշանակություն ունի, օրինակի համար սուրբ պիրոնեֆրիտով պացիենտը, որի մոտ առկա է օբստրուկցիա խցանում միզուղների, առանց դրենավորման սկսել որևիցե թերապիա, գրեթե հակացուցված է, արդեն գրքերում գրված է, մեր այսպես ասած ուրոլոգիայի առաջին դասարանից սկսած, երբ որ խորհուրդները և մենք սովորացնում ենք մեր և ուսանողներին, և ապագա բժիշկներին, երբ որ կա խցանում օբստրուկցիա, անպայման պետք է դրենավորել, որից հետո նոր սկսել ակաբակտերիալ թերապիան կամ այլ բուժական միջոցառումները։ Եվ պատկերացրեք պացիենտները, որոնք որ նաև ունեն կորոնավարակ, առանց դրենավորման որևիցե միջամտությունը, ևս դա իր մեջ նաև կարող է ներառել հակաբակտերիալ թերապիան, հակացուցված է տվյալ դեպքում։ Այսինքն այն կլինիկաները, որոնք որ զբաղվում են այո համակվարակի դեմ պայքարելու պրոցեսով, իրենց ուղեցույցներում նաև առանձին նեղ մասնագիտական ուղեցույցներում պետք է ունենան
ուղեցույցների մեջ նաև էտապներ, երբ որ անհապաղ միգուցե տվյալ պացիենտին պետք է դրենավորումը կատարել, դա էնդոսկոպիկ եղանակով 90% ավել դեպքերում կատարվում, երիկամների, միզուղիների դրենավորումը, ստենտավորում, լավ, կամ պերկուտան նեֆրաստոմա կոչվածը, երբ որ ինչ-ինչ պատճառներով հնարավոր չստացվի դրենավորումը և անհրաժեշտ լինի նոր շարունակել հակաբակտերիալ թերապիան։ Դոկտոր, դուք նշեցիք, որ շատ հաճախ հատկապես այդ ծանր ժամանակաշրջանում կարող է քաղաքացին միզային ինֆեկցիաների հետ գործ ունենա, բայց սակայն ախտանիշներից ելնելով կարծի, որ կորոնավիրուսի հետ գործ ունենք, կան կոնկրետ տարբերակիչ հատկանիշներ, դոկտոր, որպեսի քաղաքացին հասկանա այս դեպքում գործ ունի միզային ինֆեկցիաների հետ, ուրոլոգիական խնդրի հետ այս դեպքում, իսկ այս դեպքում ոչ։ Այո, միանշանակ, այսինքն այն պացիենտները, որոնք որ ունեցել են քրոնիկ հիվանդություններ, այդ պացիենտները միանշանակ պետք է իրենց հիվանդության մասին տեղյակ պահեն, իրենց տեղամասային բժշկին, դրա համար միշտ խորհուրդ է տրվում, որ պրոֆիլակտիկ հետազոտությունները և այսպես կոչված այցելությունները բժշկին պարտադիր են, որպեսզի այնուհետև տարբերակիչ ախտորոշման մեջ խնդիրներ չառաջանան։ Եվ այն պացիենտները, հատկապես որոնք որ ունեն քրոնիկ հիվանդություններ, հենց վերաբերվում է քրոնիկ միզային ինֆեկցիաներին, քրոնիկ միզակարային հիվանդությանը, ուռուցքային խնդիրներին եւ այլն, կամ ունեն որոշակի անոմալիաներ բնածին, որոնք որ կյանքի հետ համատեղելի են, բայց կյանքի ընթացքում առերեշտություն միգուցե կա կոռեկցիայի կամ վիրահատական կամ այլ միջամտության օգնությամբ, պարտադիր պետք է տեղյակ պահել, որ կարողանան դիֆերենցիալ ախտորոշումը, այսինքն տարբերակիչ ախտորոշումը ճիշտ կատարել և տվյալ պահին գնահատել առաջնային խնդիրը որն է։ Դող սարսուր ջերմությունը, բարձր հեկտիկ ջերմությունը, հատկապես 39 և ավել մինչև 40, շատ բնորոշ է միզային ինֆեկցիաներին, պիելոնեֆրիտին, որոնք որ ընդանում են տիպիկ ձևով, կարող են բարձանալ, իկտուրուն նույնիսկ երբեմն իջնել առանց որևիցե միջամտության, կամ քրոնիկ դեպքերում նույնիսկ կարող է սուբֆեբրիլ ձևով 7-7.5 մինչև աստիճան ցելսիուս ջերմության բարձրացում ունենան, անպայման իրենք մինչև, այսինքն իրենց կյանքի ընթացքում պետք է այցելություններ ունենան բժշկին և ինքնաբուժմամբ կատեգորիկ չզբաղվեն, որպեսզի կարողանան ճշգրիտ ախտորոշում իրականացնել ժամանակին և փորձել բուժման կուրսերը ստանալ ժամանակին։ Իսկ ինչ վերաբերվում է կորոնավիրուսի ախտորոշմանը, դե արդեն գիտեք։ Այո, PCR տեստերը կան եւ հակամարմինների որոշումը, որոնք որ արդեն արագ դա բարեբախտաբար արագ կատարվում է ցանկացած նույնիսկ պոլիկլինիկայում, արդեն մեծ հաջողությամբ իրարում են եւ արագ կարողանում են պատասխան ստանալ կա վիրուսը թե չէ։ Այստեղ նրբությունները անում է հայտնաբերեցինք վիրուսը, այսինքն հայտնաբերեցինք, որ պացիենտը վարակված է կորոնավիրուսով, այսինքն ունի ինֆեկցիա, բայց զուգահեռ նա ունի խնդիր, որի մասին արագ պետք է եւ անկետալ եւ տեղեկատվությամբ անպայման պետք է հասկանալ եւ տվյալ պահին սրասման շրջանում է իր հիմնական հիվանդությունը, թե չէ։ Եթե դա կոնկրետ վերաբերում է միզային ինֆեկցիաներին, անհապաղ պետք է կատարել միզուղիների սոնոգրաֆիան, որը որ արագ կատարվող գրեթե բոլոր կլինիկաներում կա ապարատուրան կատարվող հետազոտությունը, որը որ հնարավոր է լինում դիֆերենցիալ, այնտեղ կա մեզի արտահոսքի խանգարում թե ոչ, կա սուր շրջան երիկամի բորբոքումների կամ տղամարդկանց մոտ սեռական ուղիների բորբոքումներ կան թե ոչ, շագանակագեղձի եւ այլն, կանանց մոտ այլ օրգանհամակարգերի սուր վիճակներ կան թե ոչ, որպեսզի զուգահեռ բուժման մեջ տակտիկապես մենք որոշակի բացթողումներ չունենանք։ Իսկ եթե կա խցանում, օբստրուկցիա, այսպես կոչված, որը որ ընդունված է անվանել, դա կլինի քարով, դա կլինի ուռուցքային խնդրով, անպայման այդ ժամանակ մինչև հոսպիտալիզացիայից հետո անպայման առաջնահերթ պետք է դրենավորում կատարվի միզուղիների, այնուհետև նոր սկսվի հակաբակտերիալ թերապիան, որպեսզի չխորանա արդեն իսկ արկա ու հիմնականում վիրուսային ախտարմամբ պացիենտների մոտ ախտարվում են հիմնականում թոքերը, սուր թոքաբորբերա զարգանում,
մանր անոթների տրոմբոզների հետևանքով եւ այլն։ Այսինքն խնդիրը միանշանակ տվյալ դեպքում զուգահեռ մասնագետների կարիքը շատ հաճախ կարող է լինել։ Ու մենք ֆիքսվել ենք ուրոլոգիայի, բայց դա կարող է զուգահեռաբար լինել եւ վիրաբուժական պաթոլոգիա ընթացող եւ թոքային եւ նեյրոխիրուրգիական սրտային եւ այլն։ Դոկտոր, մենք գիտենք, որ այսօր բժշկական հանրությունը կարծես թե կիսվել է երկու մասի։ Մի մասը նշում է, որ պատվաստումները կարող են իրենց բացասական հետևանքները թողնել տարիներ հետո եւ դա ազգացնել։ Դա այդ բացասական հետևանքները մի մասն է նշում են, որ այնուամենայնիվ պատվաստումն է միակ ելքը, որպեսզի այս կորոնավարակի շղթան կոտրենք։ Հարցս հետեւյալն է, տարբեր մասնագետներ նշում են, թե իրենց ոլորտում, հա, ինչ խնդիրների հետ կարող են բախվել, ցուցված է, թե հակացուցված է, հա, պատվաստումը։ Ես ուզում եմ խոսենք ուրոլոգիական հիվանդություններ ունեցող, մասնավորապես բարդ ծանր հիվանդություններ, հա, ուրոլոգիական ունեցող հիվանդների դեպքում պատվաստվելու հնարավորությունը ինչպիսինն է, արդյոք պետք է նրանք անպայման բժշկի ցուցումով պատվաստվեն, թե անգամ եթե իրենք որոշեն, որ գնան, առանց բժշկի ցուցումի պատվաստելու դեպքում որևէ լուրջ խնդրի առաջ չեն կանգնի կոնկրետ հիվանդության զարգացման հետ կապված։ Միանգամից ասեմ, չեմ կարծում, որ բժշկական հասարակությունը երկու կողմի է բաժանվել, պատվաստվել թե չպատվաստվել, մի քիչ ավելի քաղաքականացված թեմա է։ Միանշանակ պետք է պատվաստվել, որովհետև այլ տարբերակ, այլ բուժման տարբերակ չկա, գոյություն չունի, ընդհանրապես ցանկացած վիրուսային հիվանդության ժամանակ, ես չեմ ուզում խորանալ այդ խնդրի մեջ, վիրուսոլոգները ավելի լավ գիտեն, առայժմ մարդկությանը ինչ որ հնարավոր եղել է ու հասանել է, դա ամենահեշտ եւ ավելի եւ որակով տարբերակը դա պատվաստվելն է։ Չեմ ասում, որ ապագայում ինձ թվում է, որ ռուսկային որոշակի հիվանդությունների հաղթահարման մեջ նաև պատվաստումը կարևոր դեր է խաղալու եւ իմունոլոգիայում եւ վիրուսոլոգիայում առաջինը ինչի որ բժշկությունը եւ գիտությունը փորձել է հասնել ավելի էֆեկտիվ է եւ ավելի որակով է պատվաստումը, քան ցանկացած այլ հակավիրուսային պրեպարատ, որը ավելի թունավոր է, ավելի վտանգավոր է եւ ավելի շատ բարդություններ ունի։ Ցանկալի կներ, որ աշխարհում շատ արագ կատարվեր բոլոր հետազոտությունը, փորձաշրջանները մաքսիմալ արագ անցնային եւ հնարավոր լինել հակացուցումներ եւ ցուցումները ավելի արագ եւ շուտ ներդրվեին, չնայած հիմա կան արդեն ներդրվել են եւ կան որոշակի ուղեցույցներ, որոնցով որ պետք է շարժվեն, ամբողջ աշխարհը արդեն կիրառում է, բնականաբար մեզ մոտ եւս ինչ վերաբերվում է հակացուցումներին, այստեղ այո, նաև մասնագիտական խնդիր է, որը որ պետք է քննարկենք, ու ուրոլոգական հիվանդությունների բնականաբար սուր շրջանում տվյալ բան, եթե պացիենտը դիմել է սուր առնվությամբ կամ սուր պիերոնեֆրիտի խնդիրներով սրասման շրջանում, տվյալ պահին մենք չենք ստիպում կամ պարտադրում կամ ասում, որ տվյալ պահին պետք է գնալ եւ պատվաստվել։ Դրան կա որոշակի շրջան եւ երբ որ մենք սուր այդ վիճակը բացառում ենք, որ կարող է վիրուսային խնդրի հետ կապված լինի, շատ հաճախ նաեւ կարող է այո վիրուսը, քանի որ ամբողջ օրգանիզմն է հաղթահարում եւ վիրուսը կարող է պատճառ հանդիսանալ պիերոնեֆրիտների սրացման, այսինքն սպეციფიկ խնդրի ձևով ընդանա, միզուգինային ինֆեկցիայի սրացումների պատճառ հենց վիրուսը դառնա։ Եվ հաջողությամբ կարգավորելուց հետո, երբ որ արդեն սուր շրջան ասում են ռեմիսիայի շրջանի, եթե պացիենտը չունի որոշակի սուր այլ խնդիրներ, բնականաբար խորհուրդ ենք տալիս անպայման պատվաստվել, որպեսզի կարողանանք հետագայում խնդիրները, հատկապես քրոնիկ հիվանդները, որոնք որ խնդիրներ ունեն, պարտադիր պետք է պատվաստվեն, որ հետագա խնդիրները հաղթարելու համար ավելի հեշտ լինի բժիշկների համար։ Այլապես ավելի լուրջ խնդիրների առաջ են կանգնելու եւ գալու է մի պա, երբ որ հույսներս դնելու ենք աստծո վրա։ Դոկտոր, դուք զրույցի սկզբում նշեցիք, որ ցավոք սրտի ուրոլոգիական հիվանդությունը, ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում երիտասարդանում են, կառանձնացնեք 3 կարևոր, այսպես, հիմք, որոնք նպաստում են այդ հիվանդությունների զարգացմանը։ Պատճառներն են։ Այո, պատճառները։ Դե ցավոք սրտի համատարած ծխելը, որը որ եւ ակտիվ եւ пассив ծխելը, ցանկացած ուրուցկային խնդիրների մեջ համար առաջին պատճառներից մեկն է համարվում թունաքիմիկատների հետ շփումը, թունավոր նյութերի հետ շփումը, սննդային իհարկե սննդային ռեժիմը, սննդային տեսակներ կան, որոնք որ երբեմն գենետիկորեն անհետ ցակման են լինում եւ
դա էլ ցավոք սրտի որոշակի դեր խաղում է։ Քրոնիկ հիվանդությունները, որոնք որ պետք է միշտ ուշադրություն դարձնել եւ փորձել հնարավորինս բուժել, էլ չեմ ասում, որ սուր հիվանդություն, սուր շրջանում պետք է բուժել եւ հասնել առողջացման, որովհետեւ եթե հիվանդությունը մինչեւ վերսուր խնդիրներ ունենք, ցիստիտները, դա պրոստատիտները, պիրոնեֆրիտները, սուր շրջանում ոչ ադեկվատ բուժումը կամ մինչեւ վերջ չայցելել, մինչեւ վերջ խնդիրը չկարգավորելը, քրոնիկ բորբոքային պրոցեսները եւս կարող են պատճառ հանդիսանալ ուռուցքների զարգացման, օրինակ միզապարկի ուռուցքների պաթոգենեզի մեջ, քրոնիկ միզակապությունը, քրոնիկ ցիստիտները, այո, կարող են պատճառ հանդիսանալ միզապարկի ուռուցքների զարգացման։ Միզական միզակարային հիվանդության ընթացող քրոնիկ դեպքերը, երբ որ ադեկվատ չի բուժվում, զուգահեռ որոշ գրականության տվյալներով մինչև 30-40% միզուղիների ուռուցքով են զուգահեռ ընթանում, այսինքն բացի միզակարային հիվանդությունը եւս առկա է միզուղիների ուռուցք, որը բարդացնում է ընթացքը բուժման։ Դոկտոր, իսկ կան հիվանդություններ ուրոլոգիական, որոնց բուժումը ստեղության բացառապես կանխել հնարավոր չէ եւ հիվանդը ստիպված է իր ողջ կյանքի ընթացքում այդ հիվանդությունների հետ հավասար ապրել։ Դե ցավոք սրտի կան քրոնիկ տեսակներ հիվանդությունների, հատկապես միզակարային հիվանդությունը, ինչքան էլ որ պայքարում ենք, ինչքան էլ որ խնդիրը, դե քարերի խնդիրը այսպեսին է, երբ որ առաջացել են միզուղիներում քարեր, ինչ-ինչ պատճառներով, բազմաթիվ են, 100-ից ավել պատճառներ ունեն քարերի առաջացման, հյութափոխանակության խանգարման հետևանքով առաջացած նաև, որը որ ավելի դժվար է խնդիրը կարգավորել, շատ հաճախ ավելի հաճախ լինում է խնդիրը լուծել ժամանակակից տեխնոլոգիաներով, քանի որ հիմա գրեթե բաց վիրահատություն են միզուղիների քարերի ժամանակ չի կատարվում, 90% ավել դեպքերում դրանք կատարվում են էնդոսկոպիկ եղանակով, օգտագործելով ժամանակակից մեթոդները, լազերը եւ ուլտրաձայնային սարքավորումները քարի ժերման եւ հեռացման գործում, այլ ծավալային մեծ տանջով վիրահատությունը չի կատարվում, շատ հաճախ հենց կամովին տրամադրվելով եւ օգտագործելով եւ վիրահատական օրագույն տեխնոլոգիաները եւ դեղորայքային բուժումը անպայման լինում է ձերբազատվել եւ զուգահեռ չապրել անընդհատ կոպիտասած քար արտադրելով։ Պացիենտները շատ հաճախ վիրահատվում են, թվում է թե վերացրեցինք քարը, այնուհետեւ չի առաջանալու, ցավոք սրտի այդպես չի, պետք է հետեւողական լինել եւ դեղորայքային բուժումով էլ ամեն ինչ անել, որպեսզի կրկնակին չառաջանա եւ խնդիրներ չլինեն։ Հատուկ ենք լինում են ցավոք սրտի, որ այո, միևնույնն է, առաջանում են տարին 1-2 անգամ կամ 2 տարին 1 անգամ պետք է դիմել եւ ձերբազատվել խնդիրներից։ Դոկտոր, իսկ կան հիվանդություններ, որոնք Հայաստանում բուժել կամ վիրահատել անհնար է։ Ուրոլոգիական կոնկրետ։ Հասկացա։ Ну, գրեթե, ոնց որպես միանգամից ասեմ, երևի թե չկան նման խնդիրներ, որը որ անհնար է Հայաստանում բուժելը, բարդագույն վիրահատություններից, սկսած էնդոսկոպիկ վիրահատությունից, վերջացրած բաց պլաստիկ վիրահատություններ, միզապարկի հեռացումներ, արկային պլաստիկայով ռեզերվուարների պատվաստում, դեռ վաղուց արդեն իսկ մեր ուսուցիչներն են դրան դիրապետել, որին որ մենք ենք նաև սովորել եւ դիրապետում ենք, կարող եմ ասել կատեգորիկ գրեթե չկան հիվանդություններ, որոնք որ Հայաստանում անհնար է կատարել է եւ դրա համար մենք պացիենտներին շատ հաճախ ուղղորդում ենք դեպի դուրս։ Շատ լավ, դոկտոր, եւ ամփոփելով մեր զրույցը ուզում եմ խոսենք Իզմիլյան բժշկական կենտրոնի ուրոլոգիական բաժանմունքի առանձնահատկությունների մասին եւ ինչու հիվանդը պետք է դիմի հենց Իզմիլյան բժշկական կենտրոնի ուրոլոգներին։ Շնորհակալություն հարցի համար։ Դե տեսեք, 16 տարի է գրեթե արդեն որ ձևավորվել է բաժանմունքը, մինչեւ այդ եղել են փակվել են, վերաբացվել են ծառայություններ, այնուհետև թիմը հավաքվելով էվալյուացիան հետաքրքիր բան էր, դեռ մենք տարբեր կլինիկաներից միտեղ հավաքվելով, դիրապետելով եւ բաց վիրահատությունների եւ էնդոսկոպիկ վիրահատություններին, էվալյուացիան հետաքրքիր երևույթ է բերեց նրա, որ բոլորով կարողացանք համախմբվել մեկ գաղափարի շուրջ, որ պետք է ունենանք զարգացում միասին, անկախ նրանից, որ մենք տարբեր բնավորության տեր մարդիկ ենք, տարբեր մասնագետներ ենք,
կարծիքները տարբեր կարող են լինել, բայց ուրոլոգիայում գոյություն ունեն ուղեցույցներ, միաժամանակ հաշվանելով, որ ուղեցույցները աստվածաշունչ չեն և գիտակցելով, որ դրանք փոփոխվելու են ամեն տարի, որ պետք է տիրապետել դրանց, ինֆորմացված լինել, օգտագործել ամենօրյա աշխատանքի մեջ և նորություններին և փոփոխություններին միանգամից տեղյակ լինել և տիրապետել, միմյանց օգնելով փորձել հասնել հնարավորինս այն բարձրագույն կետերին, օրինակ միզակարային հիվանդության մեջ ունեցել ենք այնպիսի գործիքակազմ, այնպիսի հնարավորություններ, որը տիրապետում է գրեթե աշխարհի բոլոր կլինիկաները, սկսած լազերային վիրահատություններից, ՀԱՌ քարափշրումից, պերկուտան եղանակով նաև օգտագործելով այդ տարբերակները, միջմաշկային այսպես կոչված քարափշրումները, անկախ նույնիսկ քարի չափսերից և տեղակայումից, որը որ հնարավոր է կիրառել և հասնել հաջողության։ Ընդ որում նաև մյուս պաթոլոգիաների մեջ, սկսած ռուսկային հիվանդությունները, որոնց ժամանակ կատարվում են և էնդոսկոպիկ, և լապարոսկոպիկ վիրահատություններ, և ընդհանուր մինչև բաց վիրահատությունները, ծավալային, այսպես կոչված արմատական պրոստատեկտոմներ, ցիստ պրոստատեկտոմի աղիքային պլաստիկայով վիրահատությունները, այսինքն ամբողջ գրեթե արսենալին տիրապետելով հնարավոր է լինում այո զարգացումը ապահովել, չկա ուղղություն, որ այսպես ասեմ կաղում է կամ չեն կարող այդ ուղղությամբ որովհետև մի բան խորհուրդել և պացիենտին ուղղորդում ենք այլ կլինիկա, այսինքն այն ինչ որ ուրոլոգիայում կատարվում է, մեր կլինիկայում կատարվում է, բացի փոխպատվաստումներից երիկամի և օրգանների։ Իսկ առաջիկայում նման ծրագրեր ունեք, դոկտոր, հիվանդանոցունի, որքանով եք տեղյակ ինչի վերաբերում փոխպատվաստումների մասին։ Փոխպատվաստումները դրանք առանձին բարդ թեմաներ են և դա կատարում են կլինիկաներում, որտեղ որ փորձը ավելի շատ է, մեր կլինիկայում առայժմ չկա այդ թեմայով այսպես կոչված, ապագայում դա առանձին կլինիկական խմբեր են պետք, որոնք որ պետք է զբաղվեն դրանով։ Ուրեմն շատ դոկտոր, հետաքրքիր մասնագիտական զրույցի համար, իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր հայտնի ուրոլոգ Համլետ Դվոյանը։